Եթե տեղյակ եք, պարոն Մարգարյան, նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի աջակիցների կողմից ձևավորված քաղաքական ուժ է առաջը։ Եվ փաստորեն դաշնակցությունը դաշնակցում է առաջի հետ եւ ի վերջո ինչպես էր ստացվել, որ ձեր առանձնատան հասցեն գոլդեր, հա, բոլորը նայում են կողքը խառը թվերը եւ մեջտեղը ձեր 77.7 Շատ շնորհակալություն եք հարցի համար, անընդհատ մամուլում խոսում են եւ շարքում են, նայեք տեսեք որ թվականին այդ հասցեն եղել եւ ընդհանրապես ով է որոշումը ստորագրել։ Հաստատ իմ ժամանակ չի եղել, չէ ի վերջո ցանկացել այդպիսի թիվ ունենալ տան վրա, ինչու եք այդպիսի։ Գիտեք, սեփականատերը շատ ցանկություններ կարող են ունենալ, բայց տրամադրողը չէ նաև պետք է։ Բայց դուք ինչ եք դες գոլդ թվերի սիրահար, ինչ տարբերություն, եթե օրինակ Տուներ Բաբաջանյան փողոցն է, չէ՞։ Իմ բախտն է բերում է ինձ գոլդ թվեր են հասնում։ Ձեր առաջկա քաղաքական պլանների մասին է պարոն Մարգարյան Հանրապետական կուսակցությունը ոնց կորոշի, այդպես ես կառաջնորդվեմ։ Եթե հանրապետական կուսակցությունը որոշեց խորհրդարան, ուրեմն խորհրդարան։ Քաղաքապետի աշխատանքը արդյունավետ Ինչ որոշեց Երևանի քաղաքապետի, հետևում եք Երևանի քաղաքապետի աշխատանքին։ Արդյունավետ է արդյոք աշխատանքը։ Գիտեք, քաղաքային տնտեսությունը գործող օրգանիզմ է։ Մի օր արդյունավետ կլինի, մի օր անարդյունավետ կլինի, մի օր խնդիրներ կլինեն, մի օր չեն լինի։ 1-ից 5 բալային ցանրակում որքան Եկեք գնահատականներ չտանք, գնահատականները տալիս են ժողովուրդը։ Ձեր պաշտոնավարման ժամանակ, հիմա ահագին ժամանակ եք ունեցել վերլուծել, հետ դառնալ մտքով։ Ձեր պաշտոնավարման ժամանակ ո՞րն է եղել գլխավոր ամենամեծ սխալը, որի համար զղջում եք։ Գիտեք, աշխատանքի մեր սխալներ լինում են, մենք մեր սխալների համար մեր ներողությունը խնդրել ենք, բայց ելի եմ կրկնում, քաղաքային տնտեսությունը իր ամենօրյա մարտահրավերը ուներ եւ ամեն օր խնդիրներ կային, ժողովուրդը սկսում էր ավելի պահանջկոտ լինել եւ քաղաքային իշխանությունը պարտավոր էր այդ պահանջները բավարարել։ Դրա համար մենք շատ մեծ ծրագրեր ենք իրականացրել եւ որոշ ծրագրեր կիսատ են մնացել, հույս ունենանք այս քաղաքային իշխանությունը ավարտին հասցնել։ Ապօրինի գույքի գործով դատաքննության մասին ինչ հաղորդեք, ինչ փուլում է ձեր ապօրինի գույքի Վերջի սահմանադրական դատարանի որոշումից հետո դեռ դատ չի եղել, ըստ դրա հասկանանք դատախազությունը ինչ է ներկայացնում, նոր կարգավորություն։ Ներողություն, ինչու մարդկանց հետ չեք կիսվում, ինչպես քիչ աշխատավարձով հսկայական կարողություններ ունենալ, թող մարդիկ էլ, հա, ձեր փորձը կիսվեք, իրենք էլ այդ հարստությունը շքեղ առանձնատները։ Իսկ գիտեք, որ չեն կիսվում։ Կիսվել եք, հա։ Օրինակ հիմա կասեք ինչպես է քաղաքապետի աշխատավարձով հսկայական շքեղ առանձնատուն, հողատարածքներ, բնակարաններ եւ այլ թանկարժեք գույքեր ունեն։ Գիտեք, դրա համար ապօրինի ծագումով, հա, Ես բացարձակ ապօրինի բառը չտվեցի, ասեցի ինչպես է։ Ես ավարտեմ։ Խնդրեմ ասեք։ Դրա համար դատարանում մենք դատարանում այդ հարցերին կպատասխանենք։ Այսինքն ձեր գույքի օրինականությունը ձեզ համար վիճարկելի չի, դա ապօրինի չի, ինչպես դատախազությունը։ Օրինական գույքերով ձեռք բերված։ Ինչպես է հաջողվել կիսվեք հանրության հետ, մարդիկ կարիքի մեջ են ապրում, իրենք էլ դատարանին որ հետևեք, դատարանում կկիսվենք։ Այո։